Արջ Նուրդֆելով, նվաճողական քաղաքականությամբ Թուրքիան գրեթե միշտ նպատակե ունեցել երկրի տարածքում ապրող հնագույն մշակույթ ունեցող հպատակ ժողովուրդներին զուլել, թուրքացնել, նրանց մշակութային արժեքները յուրացնել եւ իրեն վերագրել։ Դ այդ քաղաքականությունը սկզբնապես կերարվել է գեզանդացիների նկատմամբ, երբ 1453 թվականին Ֆաթիհ Մեհմեդ II սուլտանի գլխավորությամբ турքերը գրավեցին Կոստանդնոպոլիսը և այն վերանվանեցին Ստամբուլ, իսկ շատ եկեղեցիներ, որոնք մշակութային օջախներ էին, արգրավեցին турքերի կողմից։ 1877, 1878 թվականներին Ռուս-թուրքական պատերազմից հետո Սանտ Սեֆանոյի հաշտության պայմանագրի 16-րդ հոդվածով նախատեսվում էր Օսմանյան կայսրությունում քիչ թե շատ ընդունելի երաշխիքներ հայկական բարենորոգումների իրականացման համար։ Բերլինում հրավիրված միջազգային վեհաժողովում հունիսի 13-ից հուլիսի 13, 1878 թվական Ein werden waren 6 եւ փոխանին 661-րդ հոդվածով Արդեն զդրա իրագործման համար հայերին իրական երەسխիկներ սնորելու Բերլինի վեհաժողովի որոշման արդյունքում հայկական հարցը Օսմանյան կայսրության ներքին հարց լինելուց փոխակերպվեց միջազգային հարցերի։ Օսմանյան կայսրությունը եւ նրա մեծ ու փոքր կարավարողներ նաթելությամբ լծվեցին հայերի եւ հայկական հարցի նկատմամբ։ Արևմտահայերի վիճակը գնալով ավելի ու ավելի ծանրացած, դաժան սուլտան Աբդุล Համիդ II-ի օրոք, որը 1894-96 թվականներին կազմակերպեց արևմտահայերի զանգվածային գտորացները, որոնց զոհդարձան ավելի քան 300.000 անմեղ հայեր։ Պատմական այդ իրադարձությունների մասին է ինձ պատմել բաբերցի մասիս սկոճոյանը ծնված 1912 թվականին գրում է վերջինե սվասլանա Հայรัสը 1865 թวิน Սովորելը Երզրումի Սամասարյան վարժարանում նա ընդանեկում յերելը Մերգ կարթացածը 1895 թվականին գոտորացի ժամանակ ጳጳս եղել է Կազինոյում նրա մատը գազանաբաշ կտրել են տողմական շքեղմատանին հանել են իր մատից այն ժամանակ սուլտան Համիդի ժամանակներ թուրքերը լրիվ թալանել են մեր ունեցածը մերգերդաստանի հետ կապեն ունեցել վենետի Եկե Չենովայի եւ Կոստանդնոպոլսի վաճառականները, որոնք ել մեզօքնել են, որ մենք մեր նախքին ունևոր դիրքը գրավենք եւ մենք վերականգնվել ենք, բայց Սուլթան Համիդը բոլոր հանցագործ ավազակներին արྩակել էր բանտերից եւ կոչեր արել գնալ, կողոպտել, թալանել, սփանել ջյավուրներին։ Այդ ժամանակ հորեգփուրս եւ պապիս սփանել են Երկու օր հետո տուն չկաց, որ ստանված ճունենար։ Բոլորը մասըoverline սոկի մեջ էին։ Ստանվածներն այնքան շատ էին, որ իրենց մերելները առանց դագաղի տանում թաղում էին։ Պապիս եւ հորեղբորս համար եկեղեցին դագաղ տվեց, քանի որ նրանք երևելի մարտիկ էին եւ եկեղեցու բակում թաղեցին նրանց։ 1895 թվականից հետո մեր տունը լցվեց ողբերով ու ամտեր այրիներով։ Հայերս բոլորին վերցրեց իր խնամքի տակ։ Հայերս, մայրերս ու մեrunք բոլորը թակնվել էին ամbarում՝ մեզ բոլոր փորբերի եւ այլների հետ։ 1909 թվականի մարտի 31-ին Ադանայի վալիի գաղտնիությամբ կայացավ նահանգային խորհրդի նիստ, որտեղ ընդունվեց հայերին ոչնչացնելու որոշումը։ Ջարդնից կսելու մասին հատուկ գաղտնի գրություններ արկվեց 5 ավարտները, կոտորածի նախորյակին իշխանությունները մեծanak զենքով զինամթերք բաժանեցին մահմեդական բնակչությանը, բանտերից ազատ արձակեցին հարյուրավոր ոչรกորցների։ Սակայն Թուրքական ցամանադրության հրճակման 1 տարին դեռ դար չեր բոլորել, երբ Համիդյան կոտորածներից ձերծ մնացած Ադանան եւ նրա շրջակա հայեշատ գյուղերը իթի հայտականների ապելության դիրախ դարձան։ 1909 թվականին Սուրբ Զատ գեշապաթը ապրիլի 1-ից 3-ը եւ 12-ից 14-ը Ադանան եւ շրջակայքով բոցերի մեջ էր։ Արիան ցարավ ամբողը հարցակվում է Ադանայի հայկական թողամասերի եւ շրջակայգերի վրա կողոպտում է բոլոր խանութները կոտորում անզենո անպաշտպան հայերին չխնայելով անգամ կանանց ու երեխաներին Ադանայի կուտուրացը կանխամտածված բնույթեր կրում ԱԹՎԿ-ում Թուրքիայի ներքին գործերի խորհրդական Ադիլ Բեի հայերագիրը, որն ուղղված էր Կերիկեի շրջանի բոլոր թուրքպաշտոնյաներին, որտեղ ացվում էր մեծագույն օշադրությամբ հոգտարվի, որ վնաս չի հասցնի օտար կրոնային հաստատութիանց եւ հիուդոսերաններուն։ Թուրքական կառավարությունը հանձնարարում է եդիրն այի ոսմանյան գայերեսփոխան հակոբ պապիկյանին megenl adana տեղում ուսմնասիրել իրողությունը եւ երեսփոխանական ժողովի համար պատրաստել թուրքերեն պաշտոնական հաշվետվություն Ապագանը մկնում է Ադնա, மன்றմասն քննում կատարված է եւ թուրքերենով կազմած իր հնգամանալից տեղեկագրի մեջ նշում, որ ոչ միայն Զոհիրոյ թիվը հասնի 30000 խայի, այլև հայտնի փաստ մնալ, որ գտորածները կազմակերպված էին տեղական իշխանութիւնց, յետայծացանք եւ հրամանով։ 1915 թվականի ապրիլի 15-ին Թուրքական կառավարության ներքին գործերի նախարար Թալիաթ Փաշայի, ռազմական նախարար Էնվեր Փաշայի եւ Իթիհադի գլխավոր քարտուղարով լուսավորության նախարար դոկտոր Նազիմի Ստրագրուցյանը գախտնի հրամանե ուղարկվում իշխանություններին հայերի տեղահանության ու բնաջնջման վերաբերյալ եւ Թալիաթ Փաշան կատաղի ատելությամբ ազդարում է. պետք է մաքրել հայերի հաշիվը Ռուսանալով ոչինչ չխնայել այդ նպատակի համար։ Այդ թե հատի գործադիր կոմիտեինից մեկում ԲԱԷ դինշե կիդերհայտարարում է, որ անհրաժեշտ է անմիջապես քսել եւ վերջացնել հայերի տեղահանությունը եւ այդ ընդցում կոտորել ժողովրդին։ Այդերազ մի մեջ են կասել նա ยุโรปայի եւ մեծ պետությունների միջամտության վախ չկա աշխարի մամուլնալ չի կրնար բողոք բարձրացնել եթե լայսկ որովե արդյունք չունենար առաջիկային քննիրը կատարված իրողություն մը կդառնա Երիտ Թուրքերի կառավարության ներքին գործերի նախարար Թալիաթ Փաշան հատուկ հրաման էր արձակել Թուրքական հողի վրա հայերի ապրելու եւ աշխատելու իրավունքը լիովին վերաց្វաթը։ Դրան համապատասխան կառավարությունը հրամայում է չքնայել անկම් օրորոցի երեխաներին։ ԻԹԵԱԹԻ ԳՈՐԾԱԴԻՐ ԿՈՄԻՏԵՆ ՆԱԽԱՏԵՍՈՒՄ Է ԱЙՏ ՏԵՂԱՀԱՆՈՒԹՅՈՆԸ ԵՎ ԿՈՏՈՐԱԾԵ ԿԱՏԱՐԵԼ ՈՉԹԵ ԲԱՆԱԿԻ ԵՎ ՈՍՏԵԿԱՆՈՒԹՅԱՆ ՄԻՋՈՑՈՎ ԱՅԼ ԲԱՆՏԻՑ ԱԶԱՏՎԱԾ ՈՉՐԱԳՈՐԾՆԵՐԻՆ ՄԱՐՏԱՍՊԱՆՆԵՐԻՆ ԻՆՉՊԵՍ ՆԱԵՎ ՔՐԴԵՐԻՆ ՉԵՐՔԵԶԴԵՐԻՆ ԵՎ ՉԵՉԵՆԴԵՐԻՆ ՀԱՆՁՆԵԼՈՎ ԱЙՏ ԳՈՐԾԸ ՊԱՏՄԱԿԱՌԱԿԱԿԱՆ ԱЙՍ ՀԱՆԳԱՄԱՆԿՆԵՐՈՄ ԹՈՒՐԿԻԱՅԻ Դասութից 45 տարեկան հայ տղամարդ կանց Զորակոչյան անվան տակներ գրավում էին աշխատանքային գումարտակների մեջ եւ ըստ ռազմական նախարար Էնվեր Փաշայի հատուկ հրահանգի աչկիցը ցածուկ վայրերում սփանում 1914 թվականին Թուրքիան ընդհանուր մոբիլիզացիա հայտարարեց՝ պատմել է Խարբերցի վերապրոխ Սարգիս Խաչատրյանը 1903 թվականին։ Հայ երիտասարդներին թուրքական բանակ զորակոչեցին Տարան աշխատացին Ամելի Տաբուրի աշխատանքային գումարտակի մեջ հետո էլ բոլորին սպանեցին։ Իսկ Խարբերցի Սարգիս Մարտիրոսենը ծնված 1903 թվականին ավելի մանրամասնորեն է անդրադառձել։ Արաջին Օսմանյան সাম্রাজին հայերի ինձին որտարին շուրջ 300.000 հայերի դասերդներ թուրքական բանակը ղրկվեցան, ըստվում անոնց церքը զենք տվին, բայց հետո Էնվեր Փաշանը ասել է. մենք ճամփաներ պիտի շինենք, աշխատող церքերու պետք ունենք։ Բայց իրականության մեջ Անուն, ծուրած, փոսերուն մեջն եդած սպամացեն։ Թուրքիայում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Հենրի Մորգենթաուն 1913-ից 16 թվականներ հայերի նկատմամբ շարունակող հալածանքները դատարացնելու մասին Իտտիհադ կառավարության ներքին գործերի նախարարթալիաթին դատաբարտելով ասել են։ Հայերudem ձեր հալածանքներին նախատված գզգան ամերիկացիները դուք ձեր скզբունքները պետք է քիմնեք մարդկային սիրության վրա ոչ թե ցեղային քտրականության եթե ոչ միացյալ նահանգները ձես բարեկամ եւ հավասար չբիտի նկատեն դուք ամեն կողմ հանրային կարծիքը ձեզից դեմ պիտի գտնեք մանավանդ միացյալ նահանգներուն մեջ մեր ժողովուրդը երբեք չպիտի մոռնա այդ ջարդերը ամերիկացիները միշտ ող պիտի բаհեն ตุրքիայի մեջ քրիստոնյաներուն միահաղույն բնաջնջումին համար անոնց այն ուրիշ բան չպիտի նկատեն բայց եթե կամավոր ոչྲագործություն եւ լրջորեն պիտի դիտապարտեն բոլոր այն մ articles-ը որոնք անոր պատասխանատուներն են Դուք կարող չպետք է լակ ինքսինքնդ աջտփանել Ձեր քաղաքական կանոնակիրին ապավինած եւ ասել թե դուք իբր ներքին գործերովն ախարար գործեցիք եւ ոչ իբր թալյատ։ Դուք կարհարեք արթարության ամեն գաղափար այն իմաստով, որով մենք կմբռնենք զայն մեր երկրին մեջ։ Իսկ թալյատ փաշան հոխորտալով հետարարել է Հայկական քննիրելուցելու տեսակետով 3 ամսվան մեջ ես ավելի շատ գործ կատարեցի, քան Աբդุล Համիդ 30 տարվա մեջ։ այդ մասինը ըկայում նաև Մալաթիացի ականատեսը, Վերգինե Նաջարյանը ծնված 1910 թվականին։ Թուրքերը ոչ երախա, ոչ մեծ էին հաշվի առնում։ Թուրքերը ասում էին՝ մենք պիտի ջնջենք հայազգը, որ միայն Հังգարանում մեկ հայ մնա։ Նույն զայր Մելքոնի Մուրադյանի վկայությունը ծնված 1883 թվականին Մոշ Մկրագոմ գյուղ։ Ամուսնուս Դանիելին Քրդերեսបានեցին 1915 թվականին Վարթավարի տոնի օրը մշոդաշտում, կոտորումը սկսվեց հենց այդ օրը։ Վարթավարի գիրակիներ Լույսը դեռ նոր էր բացվել, երբ մեր գյուղում վայնասոն բարձրացավ, թե քրդերը մշոդաշտն առել են ոդկի տակ, դղամարդ կանց հավաքում տանում էին, կանանց ու երեխաներին լցնում էին մարակներ նո վառում։ Ես երեխաներից վերցրի մտա մեր մարակը, մի քիչ մնացի, հետո բարձրացա տանիք, տեսա ինչ՝ մեր յուղի ցարի տներից կրակ ու ծուխը ելնում երկինքը ծածկում։ Իմ փոքր աղջիկը գրկանուց երախա էր։ Ավիսար գրիգորը սոցեն քարամ սատիկը բոլորը հինգ երախա էին։ Ինչ անեմ, մոլորվեցի մնացի։ Հետո դուրս եկանք զգ أشությամբ ճամփան գանք որ փախչենք։ Հերվից քրդերը նկատեցին։ Եկան մեզэл մարականեցեցին։ Das denn mein Herrwan kann ich hell ein Tagen, Lalisen u Tschechum, im pokrig aghchiknel, deine geluche gesetzt, kurde durmeswara paket zu genats. Shat chantsats nikatetsi vor maraki ankyuna phlvatse yev Luisa Yerevan. Mek yerkukhar el yes phlhetsi, yerekhaneris aitantskets dursanetsi, sosen achkets skorav chigata vurdosanei ապա եսել դուրսóցացի վազելով փախանք մտանք մոտակա տան գոմը հետո թակնվեցինք դեզի մեջ մեկ էլ ճճոցներ լսեցինք քրդերը մարակնայրել սկսեցին բոլորը ճճում էին գրակը ճարճանում էր վայ լաո այդինչ է այդինչ այդ չեմ կարող մորանալ այդ օրը փախե փախին հազար ու մի դժվարություն հաղթարարեցին հազար անգամ մահվան աչկերին նայեցին Բայցինց հաջողվեց երեք տղաներից բրկել հասցնել ախուրյանի այսափը իսկ գերեզիքսոսեն անհետ գորավ գախտիճանապարին կամ խեղթվեց գետնանցներից գոցե թուրքերն ու քրդերը տարան գախտիճամփին ծարավից մեռավ ծցկեր սաթիկես որ նամ վերջջուր էր խնդրում բու բու կանչելով Ես իմ զավակներով բրկվեցի ջարդից հետո գրքին ամസ്തացա եւ ապավինեցի իմ բախտին ամեն յերեգո կուն մտնելու ց առաջ շնորհակալություն եմ հայտնում տիրոջը ապրած սորվա համար ամեն լուսաբացին խնդրում եմ Աստուծ ծամակ աչոկ մանիտաս Ագովնի Մկրտիչի Մկրտչյանի վկայությունը ծնված 1909 թվական Bitles Մենք բնիկ Bitles ենเรնք ես մուխսի վարթանի թորնեմ մեր տոնը թուրքերը քանդեցին մեր տանը 70 հոգի էինք մեր ընտանիքում 7 տղակար 5 աղջիկ բոլոր տղաները թուրքի ձեռքով սպանվել են Իմը մեր մեծ Գերդաստանից միայն ես եմ մնացել, մեկ ալմիսակը, որ Մոսկվայում գեներալը։ Նախքան մեզ տեղանելը 1914 թվականին եկան մեծ իղբորս Թուրքի բանակտարան Օնբաշի դարձավ։ Մի անգամ եկավ մեզ տեսնելու հայր ասաց. «Խոսրով լաո, միգնա» իղբերս ասաց. «Ո՞նց չգնամ։ Ես Օնբաշի եմ, ի՞նչ եք չգնամ։ Թուրքերը ձեզ կվառեն»։ Գնաց ու յետ չեկավ։ Մի քանի հայ զինվորներ որոշել են փախչել, թուրքերը գրակ են բացել, բայց մի քանիսը իրենց գծում են Արազը փրկվում են, անցնում են Ռուսի բանակը։ Գերեզ փախել էր թուրքական բանակից, մտել էր մեր տան մոտի դարմանի դեսի մեջ։ Օսմանյան թուրքերը եկան դորս քաշեցին ու սպանեցին։ Մենք մնացինք որբ։ Մեր հարևանը, թուրք Յուսուֆ efendin Մեր քաչը մեզ տարավ իր տունը քրդական համիդեիի զինվորները եկան հարցրին մորəs Ուր են voskinerət Մայես վախիտացած հրեն գեյյումի մեջնեն Թուրքերը առան voskinerə գնացին Այդ թուրք կարեվանը որ մեզի բահել էր մորəs վրա նեղացավ թե ինչու իրեն չտվեց Ու մեզ դուրս հանեց իր տնից Դուրս եկանք փողոցները ամբողջ սպանվածների դիակներ էին բոլոր հայերին կոտորել էին մնացածներիս քշեցին ուր չգիտենք ճամփին աղմու քաղաղ գիրարանցում թուրք ոստիկանները սվիններով խփում էին յետ մնացողներին քշերները գալիս աղջիկ կնիկներին փախցնում էին մورسել դրան բռնաբարեցին ու յետ բերեցին լավ է հայըս սպանված էր չտեսավ իր պատվի արատավորումը Հիշում եմ, Գաղտի ճամփին Մերսայլը շոր եկավ ջրի մեջ, Եփրատ գետում շատերը ողջ-ողջ քղթվեցին, ողջ շատերին էլ սpanում ու գցում էին գետը, այնպես որ Եփրատ գետը ամբողջ արյուն էր։ Ոդկով քայլելով-քայլելով եկանք Խասանք Կարս։ Լորիս Մելիխովի արձանը տեսանք, մի մարդ արձվի վրա էր ոդկը դրել։ Էնտեղից ոդկով եկանք Իգդիր, եկ Գաղթականների հետ եկանք Եջմիածին։ Գրտականները Հիվանդ Հյուծված Օժասպար Պրվացեյն Բանկի պատերի տակ ծեր ջահել բոլորը Հիվանդ Մահամեծ Երկու մարտեկան հաց զու բաժանեցին երախաներին Մորս Միձու եւ հաց տվին Մերեսասաց ես երկու ճակոկուն եմ Նրանք Միձուը eltoեցին եւ menk կերանք Դու միասը դրանից մեկը Հովանես Թումանյանն էր Մեկըl սկսվեց որդան զրևը բոլոր գաղթականները մնացին անձրևի տակ մերս մի մուշամբ գցեց մեզ վրա որ չթերճվենք հովանես Թումանյանը ղրկեց Ջամ քոչին կաթողիկոսի մոտ որ աբեղաների խոցերի բանալիները տա որ գաղթականները պատզպարվեն բաց ն հրաժարվել ասել էջ որ խոցերը կկեղտոտվեն Եգը մնակ Հովանես Թումանյանը վերցրեց գացինը, սկսեց խոցերի դռները կոտրել եւ գաղթականներին ներсарնելու ասաց։ Գնացեք, ասեք, որ ամենայն հայոց կաթողիկոսը մերժեց, բայց ամենայն հայոց բանաստեղծ Հովանես Թումանյանը գացինով կոտրեց դռները եւ գաղթականներին ներս մտցրեց։ Մերս մuşamban մեր վրայից քաշեց, վրայի ջուրը թափեց, մեզ տարավ մցրեց այն խոցերը դակծանք բայց արաբոթյան շատերը մահացել էին արդեն խոլերան ահաբորչապերի էր հասել իմ ռիխտմերսել խոլերայի փայդարծավում էրավ ես մնացի լրիվ մենակ ու անտեր գախտականների հետ եկահասա Երևան Երևանում մեզ լավ չընդունեցին մեզ գախտական էին ասում Երևանում Սեվորեցի Աբովյանի անվան դրոցըմ Հזר 1933 թվականին ավարտեցի գյուղատնտեսական ինստիտուտը Վեռնայ ժամանակ համալսարանի ֆակուլտետներ։ 1933-ից 36 թվականներին Ստեփանավանում աշխատել եմ գյուղատնտես, ծանոթացել եմ <a>Ղազի Խանջյանի հետ, իսկ <a>Մաթակ Պապյանը մեր կոլխոզի նախագահներ։ Ստացել եմ վաստակավոր գյուղատնտեսի կոչում Պատերազմի տարիներին Թիկոնքում ծառայել եմ օբարխեվա դրվել։ Հիսուն հինգ տարի աշխատել եմ հացամատերումների նախարարությունում որպես գլխավոր մաստագետ ունեմ մի շերտ պատվոգրեր ու գոմեստագրեր Արձան Մարտիրոսի Հարությունյանի վկայությունը ծնված 1907 թվականին Բան ծնվելim Վանի Այգեստան թղամասում հայերը Վանում զբաղվում էին արհեստերով՝ դերցակ մوسکերիչ հյուսն ծախկագորց։ Իմ հայրը դերցակ էր՝ դղամարդկանց համար շորեր էր կարում։ Վանում կային 3-4 հարկանի շենքեր։ Ծնողներս ունեին 7 ծավակ, ունեին նաև 2 կով, մի այգի, անգույզի եւ այլ ցառերով։ Ֆիդայական շարժումներ նողված էին անարդարության կողոպուտի հալածանքի դեմ։ Հայրս հրաժանդեր ուն էր ծախատանը։ 1915 թվականին վանեցիները կարողացան ճշտبانվել շնորհիվ իրենց ցանկերի։ Ինքնապաշտպանությունը ծնվում է, երբ ժողովրդի նկատմամբ բռնություն է լինում։ Գախտի ճանապարին բանդիմահի կամ բուրժովանցնելից թürkերը քարաժայերը հետևից կրակ մաղեցին մեզ վրա։ Դամի սոդոմ գոմբորեշ, մենք մի քանի փոքրիկներով ցայլերումն ենք։ Մի փոքրիկ մեր աչքի առաջ արյունոտվեց օ գլուխը թեքեց անշարժացավ մենք չզգացինք որն ասպանվեց 89-ը եւ ես գում եմ որ այդ նախճիրը ծրագրված էր ովքեր ողջ մնացին այդ դժողքից նրանք երբեք չեն մոռանա իրենց աչկերով տեսածները իգդերում հայրս գտավ մեզ եկանք Էջմիածին ամբուջ Էջմիածինը լցված էր գահթականներով Վանքի պատրիտակ լճակի ափին մերն ու մեր մի ամբողջ ժողովուրդ մենք երկար չմնացինք չմ իջմիացնում եկանք Երևան որտեղ մահացավ իմ երկու տարեկան եղբայրը մենք մեկնեցինք Թիֆլիս ամբողջ ջանապարհին ճպրոտած աչքերս գորացել էին Թիֆլիսում մեզ ապաստան տվեց հրեխորստան մեր ընտանիքից մնացել էին ես վարազդատը եւ մայրս հայրս միրավ արամյան հիամդանոցում Փոքր քույրը Սարփենիկը, որը 1 տարեկան էր մահացավ դիֆից, մեծ քույրը Սարաքսին եւս նա մի փոքր աղջիկ ուներ, որը ворփ մնաց։ Մերպեսան ամուսնացավ իմ մյուս քրոջ Սիրանուշի հետ, որ երեքային խնամի, ու նրանք գնացին Եգիպտոս մնակվեցին։ Մեր ինը հոգեանոց ընտանիքից մնացին 3 հոգի։ Մեր կտորածնալ տարափոխի հիվանդությունների համաճարակից იღավ արդեն այս կողմում։ Մենք որբանություն մնացինք մինչև 1918 թիվը։ Enterrein Naev Apagabanastech Varashak Norence Azat Vashtonin Norair Davagyanը որբանությամբ ես տարաճանաչ դարձա։ Մի դիշեջ լսեցի, որ մեր ворփանոցը փոխադրում են Կարս, որտեղ ստեղծել էին մանկական կատարան։ Այնտեղ մեր ворփերը շատ կորուստներ ունեցան, խեղճմերս լվացկերանում։ Ես փողոցում կոշիկեի մաքրում, ջուրեի ծախում։ Ես սկարչում էի վագոնին, գնում էի գյուղ։ 1928 թվականին դարձա Լենինականի պետական թատրոնի սկսնակ դերասան։ Մրավյանը ռեկավարում էր այդ գործը, դրա համար Մրավյանի անվան թատրոն կոչվեց։ Այդ թատրոնը Ինչատբանտովեց։ Ես նոր վերվեցի թատրոնին։ Թատերական արվեստի միջոցներով ես պետք է ծառայի իմ ժողովրդին։ Դարիների ընթացքում դարձավ հաստակավոր արտիստ, ժողովրդական արտիստ։ Հայերենական պատրաստ մի օրերին ինձ վստահվեց թատրոնի դունը։ Ես շատ եմ մտածել հայկական ցեղասպանության մասին եւ զարմանում եմ որ կան պետություններ որ չեն ընդունում հայոց ցեղասպանությունը։ Շատ եմ երազել գնալ տեսնել մեր Վանը։ Հիշում եմ մեր ջրամբարը, որը ջրում էր Այգեստանի այգիները։ Ես ուզում եմ տեսնել թե ով է այն մարդը, որ առանց քրտինքի թափելու վայելում է մեր ողմական վաստակը։ Ով արդարություն թող որ թքնեմ քո ճակատին ու Քաջբերուխի ավետիսի Շահինյանի վկայությունը ծնված 1908 թվականին wann Մեր երկիրը Վանը շատ լավն էր մենք ապրում էինք ճաղլի փողանում այդ լավ փողոցեր փողոցի ջուրը երկու կողմից գլգլալեն կհոսեր կլցվեր ավազանի մեջ Ոնەی 4 սուրի ղբայրներ, որոնք առանցինային ապրում մեր Բաքում, ունենք շատանասուններ՝ հայրիկս եւ դուրգյարեր եւ զինագորց։ Մեր ընտանիքը 12 հոգի էինք։ Մայրս դերցակուհի էր, ուներ երկու աղջիկ։ Ես ամբողջ մանկությունս երազներով եմ ապրել, ինչեւ վանից դուրս եկանք։ Հայրիկս ավետիսը խելոք մարդ էր, հենց լսել էր որ թուրքերը գալու են, մեզ հավաքեց եւ նախքան ջարդը դուրս եկանք։ Հայերեն զինվաճեր մորս նստածրեց ձիուն ինձ ու իմ քրոջինի մեջ դրեց յալլա ճամփան կանք մեզ հետ էին նաև հորեղբորս տանիքը եւ տատիկս ճամփին արդեն լսում էինք թուրքական ֆանդանոտների ձայները մենք մտնում էինք քարերի տակ ես βαխից լացելինում հորեղբորս ինձ գտավ գերacreց գաղթականությունը մեր յետևից գալիս էր Քարերի մեջ մարթիկ էին պարկած։ Ես գիտեի, թե դրանք ողջ են, բայց բանից բարձվումը՝ դու մեաս դրանք բանվածեն թարուղ չկա։ Տանդանոթի գրագուձները ղռալով գալիս էին, անգամ տերտերը գետնին անց մեռած էր իր աይን օ ինքը թողել էր քարի տակը։ Մայրես նրա հոգները վերցրեց, բերեց հանձնեց Երևանի Պողոս Պետրոսի Եղիղեցին, քրիստչյան փին մահացավ։ Մեզ օգնացին անգլիացիներն ու ամերիկացիները, լավ կերակրեցին հացերին, մակրեցին կրթություն տվին։ Հետո турքերը հարցակվեցին Երևանի վրա, հայերի 25 հոգու հավաքեց զինեց ու հարցակվեց թուրքերի վրա նախնապետեր մասնակցել է նաև սերդարապետի Չակատա Մարտին։ Հազիվ ծիով գալիս էր տուն, նորից էին կանչում, որ թուրքերի դեմ կռվի գնա։ 1932-ին եւ 37-ին հորս որպես նացիոնալիստ բանդարկեցին ամբողջ իր պատրոնները թվանքը թաղել էր հողի մեջ քեղչորս բռնեցին եւ ուղարկեցին տաշկենտ ընդեղել մեռավ ասին սովիետը մեռել անդաման հմբարցումի արաքելյանի վկայությունը ծնված 1903 թվականին կարս զբնի գյուղ 1918 թվականին երբ ռուսը կársը հանձնեց թուրքին թուրքերը լծվան հայկական գյուղերը թուրքերը եկան մտան մեր գյուղը ես փոքրտեի ինսանից մեծ քույրունը մայրս նրա երեսը ցխ քսեց եւ մծրեց թոնդիրը որ թուրքերը չփախցնեն բայց թուրքերը եկան նրանց հետ գար մի թուրք փաշա գտավ քրոջես ու առավ տարավ Ես միրուջ քուրելուն ունեի, Էնելվախից մերավ։ Հայըս յուրի քուխվանես, հորեղբայրս 8 տղա ուն էր, թուրքերը բոլորին տարան սպանեցին, իմ երկու եղբորն էլ սպանեցին, սա գյուղը կոտորեցին, մամաս դարդից մերավ։ Ժողովուրդը ստիփած սկսեց գաղթել դեպի Արագած եւ գալ Արևելյան Հայաստան։ Այդ Ջամանըկ այղլոջի սարից թուրքերը քրակ են բացանում։ Արփաչայի ջուրը ուժեղ բարձրացած է լինում։ Հայերը անցնելու ժամանակ ջուրը քաշում տանում են րանց։ Տեսնում են, որ ժողովուրդը կոտրվում է։ Վեց ես այս կողմից, վեց ես այն կողմից լծված փոխադրում են հայերին մեկ ափից մի ափ։ Թուրքերն էլ մի ծողմից յաղլուջի սարի դաշից գрақում էին ու դա թռչ էին տալիս։ Խաչատուր հորեխփայրըс, որը շատ քաջ մարտեր, յուղացի 40 յերիտասերդների հավաքում է եւ սկսում են турքերի դեմ կռվել, որ ժողովուրդը հանդիստ անցնի արբաճայ գետը։ Յղլուջա սարի դոշին երբ կռվում են, 40 հայերից 18-ը գերի է ընկնում։ Խաչատուր հորեխփայրըс, որ հրամանատարն էր, գերի է ընկնում։ Թուրքերը խարույկը վառում են Ռոմանաշկի վրա դերբանդերն ծածում, որ տանջամահ անեն վերջնալ գրակիրը ողջ-ողջ խորովում են, իսկ մնացած գերիներին սպանում։ Էդ ընդհացքում ժողովուրդը գետը անցնում է։ Լուր է գալիս, որ Ռուսը նորից գravele Cars-ը եւ Թուրքերին դուրս է արել։ Հայ գաղթականները նորից իտեն գնում՝ նույն դժվարությունները հաղթարելով գնում են տեսնում, որ Գյուղի քահանայի, որը չեր ցանկացել լքել իր հարազատ գյուղը, գլուխը թուրքերը կտրել էին եւ մեխել իր տան դրանջակատին։ Ետ վերադարձանք, տեսանք մեր խեղճ տերտերի գլուխը մեխված դեռ մեն 1919 թվականին նորից ետ գնացինք կարս մեր գյուղերը սկսեցինք վարել ցանել հազիվ բերքը պիտի քաղեինք նորից լուր եկա որ թուրքը վերցրել է կարսը նորից գախտի ճամփան բռնեցինք թուրքերը նորից խոժեցին մեր տները նորից սկսեցին թալաննո ավերը Վրսնիկ քորակուրս տեսնում է որ թուրք զորքը մոտենում է վախից իր երկու երեխաներով իրեն գցում է ջուրը եւ խեղդվում <a>ղասի պապուս եւ իմ երկու տեգերներին կապին իրար գցին ջուրը խեղդվան ամոսինես յոթե քերեուն եցել յոթինել մորթելեն նորից սկսվեց ղաղթականության զուլումը մեզ կարծից քշեցին կղզվանով գեշերով եկանք Որեք պուրսկինա գնաց ջրի, ես ել նրա հետ եմ գնացի ու կորա։ Հետո նա եկավ ինձ գտավ գախտականների միջից, կարծեց եկան Կլենինական։ Ինձ ամերիկյան word-անոց դրեցին։ Մեր յուղացիները հաստատվան Թալինի շրջանի Թաթոլավան յուղում։ Գյուլիա ծերունի Մսոյանի վկայությունը ծնված 1903 թվականին քեսապ Գալատորան գյուղ 1915 թվականին մեզի հանից հինգիշերով տեղահան արեցին ու տարան մենքal չգիտենք թե որ։ Մեր բոլոր ընտանիքերոն ապաներոն արդեն տարածային թուրքական բանակ։ Աքսորի ջամփին ապիկս ձեր էր, դժվար գկալ էր։ Թուրք ջանդարմը եկավ, սկսավ անոր ծեծել։ Մամաս ասավ, «Ինչու կծեծես, չես տեսնար ձերը, ի՞նչ կներ քալել»։ Az Turk jandarmı hıhçı yekev, gnatz vortegən çares çigitem 2 uxt berav. Yes 2 horeghporos tğa uneyi. Inzi yev mi horeghporos tğin mi uxti vərəbartsets, khuyriki so horeghporos mius tğayin mi us uxti vərə. Mama sal khundakha zerkin nstetsuts mius uxtin vərə, papiki sel messihet. Gnatzink, jampin hıhçı papikə sovits merav. Մի կարիտակ փորեցինք, թաղեցինք։ Ջամփին մի կնիկ հոգնածս սոված, էլ չեր կարողանում քալել։ Իր գրկի երخان թողեց թփիտակ։ Մամասսսավ՝ «Մեր կեմի եներ»։ Անասավ՝ «Ալչիմ գտնար Դանիլ»։ Մենք դեռ զոր չհասանք։ Հոն մտողներեն ոչ փոքվողջ չմնաց։ Այնտեղ շատ մրթեցին։ Մենք ասանք՝ համագյուղը։ Մե Թուրքիտանը տեղավորվանք դրանք շատ լավ մարտիկ էին այնտեղ հրեհբարացի வந்தացավ ու мераվ Տանտերը իգավասավ ինչի քիշերը ինչ չասիկ ձեր հիվանդին միջար կանեինք կոկնեինք այդ յուղը թուրքական յուղ էր Եսո քույրս գնում էինք մուրալու մամասկսեր աման զսկուշերեք թուրքերոն ձերքը չինակ անոնք հայ աղջիկներուն գփացնեն Անոր համարալ մեր գյուղի Տեր Պետրոս քահանա Աբրամյանը համայի մեջ 1 դիշերվա մեջ 30 աղջիկ բսակեց հայ քրիստոնյայի արարողությամբ, որ թուրքի церկա չինան։ Խորեգպուրս աները խնդրեց խորեգպորս թե աղջկասար բսակվիր, միայն թե թուրքի церկա չընկնի։ Աքսորի ցարաջ Քեսաբի հիմանակցությունը 6000 մարտեր աքսորից հետո հազիվ 2200-ը վերադարձան አል-հաշիվը ինչքան մարծոց 6000 1918 թվականին մենք համայն եկանք Երուսաղեմ արդեն զինադատարի 1919 թվականին վերադարձանք մեր տները տեսանք ամեն ինչքանտ վառված վարված ավերված Բաց մեր քեսապցիները չարքար շահովրդ են ըստ 20 կամած կամած տները վերանորոգել իմ papayenkhes 6 ախբեր էին մեկին ղրկել էին ամերիկա որ թուրքի баնակ չտանին 5 ախբերով ձերք-ձերքի տվին մեր տները սարքեցին մնացինք քեսաբի բաշուրտ գյուղը 1939 թվականին սանջակը թուրքին անցավ ես այս ժամանակ նոր հարսեի Եդկը 1947 թวิน ոչխարներով պես իրար նայելով եկան Հայաստան քանեանքը տունենք փոխել Թուրքի երեսեն Թուրքը չսիր վիր որպես Ռեհան Չառնես հոտը չքաշես Herkese կնդիրներ դուք լսեցիք հատվածներ Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր բանագետ ցեղասպանագետ Վերժինես Վազդյանի ցեղասպանություն՝ ականատես վերապրողների վկայություններ ըստ վարածալ հաթորից